Շնորհալիների Իզաբել կենտրոնը ողջունում է իր հանդիսատեսին 175-րդ անգամ։ Solo perché la mia canzone fa Մեր պատմությունը Ազնավուրի երգի մասին չէ, այլ երևանյան ազդագրերից շատերին լավ ծանոթ շնորհալի երեխաների Իզաբել բարեգործական կենտրոնի։ Կենտրոն, որն արդեն 20-ամյա տարեգրություն ունի եւ իր շուրջն է հավաքել բազմաթիվ օժտված երեխաների, նրանց համար ճանապարհ հարթել դեպի մեծ համերգասրահներ։ Մենք պատմելու ենք կենտրոնի հարուստ կենսագրության մասին, նրա արած գործերի, ապրած բերկրանքի եւ ուրախությունների, իրականացրած երազանքների ու անելիքների մասին։ Պատմելու ենք բոլոր նրանց մասին, ովքեր Իզաբելի հետ են սկսել իրենց ուղին արվեստի աշխարհում, ովքեր եղել են Իզաբելի կողքին, ովքեր օգնել, աջակցել ու համագործակցել են Իզաբելի հետ։ Թե ինչպես ստեղծվեց կենտրոնը եւ ինչու այն կոչվեց Իզաբել, կպատմենք ավելի ուշ, իսկ որպես հայտագիր համառոտ ներկայացնենք։ Իզաբել բարեգործական կենտրոնն այսօր արդեն քառակի ոսկե մեդալակիր է, միջազգային տարբեր փառատոնների մրցանակակիր։ Կենտրոնը հյուրախաղերի է մեկնել Կիպրոս, Եգիպտոս, Հունաստան, մասնակցել տարբեր միջազգային փառատոնների Չինաստանում եւ Սիրիայում։ Կազմակերպել է բազմաթիվ համերգներ, մեծարման երեկոներ, նվիրված հանրապետության անվանի արվեստագետներին, ուսուցիչներին, զոհված ազատամարտիկների մայրերին եւ այրիներին։ Իզաբել կենտրոնը իր կազմակերպած համերգների հասույթից օգնել է զոհված ազատամարտիկների 150 ընտանիքների։ Այս բոլորն իհարկե տարիների աշխատանքի արդյունքում։ Այսօր արդեն բարձր է կենտրոնի հեղինակությունը եւ մեծ է վստահությունը կենտրոնի հանդեպ։ Եվ դա բնական է, որովհետեւ կենտրոնը համագործակցում եւ ակտիվ աշխատում է հանրապետության մշակույթի անվանի ու ճանաչված գործիչների հետ։ Կենտրոնի շուրջ այսօր հավաքված են մարդիկ, մասնագետներ, պետական կառույցներ, որոնք ոգևորված օժանդակում եւ օգնում են կենտրոնին իրականացնելու իր առաքելությունը։ Մեծ է այդ բարեկամների թիվը, նրանցից շատերը հայտնի անուններ են։ Շնորհալի երեխաների կենտրոնը հիմնադրվեց 1993 թվականին մանկավարժ Մարիետա Ավագյանի նախաձեռնությամբ եւ ղեկավարությամբ։ Եվ ինչպես ինքը տիկին Մարիետան է մի առիթով ասել, Իզաբելը ծնվեց կարոտից եւ անհրաժեշտությունից։ Կոչումով մանկավարժը չէր կարող անտարբեր մնալ, չմտահոգվել տաղանդավոր ու օժտված երեխաների ճակատագրով։ Մեր երկրի համար դժվար այդ ժամանակներում նա որոշեց գտնել, իր շուրջը համախմբել շնորհալի երեխաների ու աջակցել նրանց։ Տաղանդավորին եւ արժանավորին կանաչ ճանապարհ տալու համար է ստեղծվել Իզաբել կենտրոնը, որը սկսած 1993 թվականից ուղի է հարթում օժտված երեխաների համար։ Շնորհալիների Իզաբել կենտրոնի լավագույն հաջողություններից են նրա կազմակերպած հանրապետական 10 փառատոն մրցույթները, որոնց մասնակցել են 7-ից 18 տարեկան 7000-ից ավելի շնորհալիներ։ Նրանցից դափնեկիրներ են դարձել 200-ը։ Բոլոր փառատոն մրցույթները անցել են 3 փուլերով եւ ըստ ժանրերի՝ երգ, պար, ասմունք, լարային, փողային եւ ժողովրդական նվագարաններ։ Հազարավոր երեխաներ ամեն տարի անցնելով խստապահանջ ժյուրիի լսումները հնարավորություն են ստանում հանրապետության լավագույն բեմերից հնչեցնել իրենց կատարումները։ Այնքան լավ եմ ես զգում, որ շրջապատված եմ իմ հիանալի անվանի արվեստագետ ընկերներիս հետ։ Ես միշտ մեծ հաճույքով եմ մասնակցել Իզաբել կենտրոնի կազմակերպած փառատոն մրցույթներին։ Հիշում եմ 1995 թվականին նրա կազմակերպած հզոր փառատոնը։ Թվում էր, թե ամբողջ Հայաստանն է ընդգրկված այդ փառատոնում։ Շատ հեշտ է աշխատել Իզաբել կենտրոնի տնօրեն Մարիետա Ավագյանի հետ, քանի որ նա հրավիրում է միայն լավագույն արվեստագետներին եւ մենք բոլորս միասին սիրով աշխատում ենք փառատոն մրցույթների ժյուրիի կազմում՝ բացահայտելու նորանոր շնորհալիներ։ Փառավոր հաղթանակներ եմ ցանկանում իմ Իզաբելին։ Վանուշ Խանամիրյան, Հայաստանի Հանրապետության ժողովրդական։ Այսօր տարեմուտի երեկոյի են հավաքվել արվեստագետների երեք սերունդ, որոնք ճանաչված ու սիրված են հանրության կողմից։ Արվեստագետներ, որոնք տարիներ շարունակ ջերմությամբ են շրջապատել Իզաբել կենտրոնին, հայտնաբերելու այնպիսի տաղանդաշատ երեխաներ, որոնք փայլում են ոչ միայն հայ բեմում, այլ նաև արտերկրում։ Քնելիս ամեն անգամ ես աղոթքն եմ իմ ասում, հավատում եմ, որ կգա օրը լուսավոր խոսում, և մարդիկ սեր կգտնեն, արժանի են նրանք սիրո, նոր օրերը կտանեն գթության ճանապարհով, գթության ճանապարհով։ Իզաբել կենտրոնի հետ մասնակցել եմ բազմաթիվ փառատոների, թե Հայաստանում և թե Հայաստանից դուրս։ Իզաբել կենտրոնը նման է մի ջերմ ու համերաշխ ընտանիքի, որտեղ մենք ձեռք ենք բերում նորանոր բարեկամներ։ Մենք շրջապատված ենք անվանի արվեստագետներով, որոնց հոգածությունը մենք զգում ենք ամեն օր, որը մեզ ավելի պարտավորեցնում է։ Ուզում եմ ցանկանալ Իզաբել կենտրոնին, մեր շատ սիրելի Մարետա Ավագյանին, որ այս տարում լինեն բազմաթիվ փառատոններ, բազմաթիվ համերգներ, որովհետև մեր տաղանդավոր երեխաները իրենց առաջին քայլերը արել են Մարետա Ավագյանի հիանալի կենտրոնում։ Կենտրոնի շնորհալիները իրենց հարգանքի տուրքն են մատուցում հերոս ազատամարտիկներին, այցելելով Եռաբլուր, ծաղկեպսակներով զարդարելով մեր հերոսների շիրիմները։ Մենք, զոհված ազատամարտիկների մայրեր և այրիներ, ի լուր բոլորի մեր երախտիքի ու շնորհակալական խոսքն ենք հղում շնորհալի երեխաների Իզաբել բարեգործական կենտրոնին։ Իզաբել կենտրոնի տնօրեն Մարիետա Ավագյանը ոչ միայն չվախեցավ դահլիճում նայել սգավոր մոր, այրիացած կնոջ, որբացած երեխաների աչքերին, այլև փորձեց սրբել նրանց արցունքները իր հոգատարությամբ ու գթասրտությամբ։ 1993 թվականից մինչ օրս մանկական լույսի այս կենտրոնը ջերմացրել ու սփոփել է մեզ։ Անմոռաց են այն բազմաթիվ տարիների մայրության ու գեղեցկության տոները, երբ իզաբելցիները մեծարել են մեզ մայրաքաղաքի ամենաշքեղ համերգասրահներում։ Եվ շնորհակալ ենք այն օրերի համար, որ պարզապես հրավիրվել ենք Իզաբել կենտրոն մի բաժակ սուրճի շուրջ զրուցելու։ Թող հավերժ օրհնյալ լինի շնորհալի երեխաների Իզաբել բարեգործական կենտրոնը։ Մեզ համար այնքան սիրելի նրա մշտական համերգավար Իզաբելլան և իհարկե նրա տնօրեն մեր Մարիետան։ Զոհված ազատամարտիկների ընտանիքների Շնորհալիների Իզաբել կենտրոնը գտնվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հակաօդային պաշտպանության զորամասում։ Բազմաթիվ բարեգործական համերգներով Իզաբել կենտրոնը ելույթ է ունեցել հայոց բանակի տարբեր զորամասերում։ Իզաբելցիների շուրթերից ու սրտերից թևածում էր երգ-երաժշտությունը։ Զինվորներն ու ողջ անձնակազմը հաջողություն և անմար երկինք ցանկացան Իզաբելի։ Ավելի քան ամուր է Իզաբել կենտրոնի կապը հայ առաքելական եկեղեցու հետ։ Մեկ տարի առաջ ուղղակի ցանկություն առաջացավ մի նվիրատվություն անել եկեղեցուն և չգիտեի ինչ։ Երկմտում էի, մտածում էի տարբեր բաների մասին և ահա Տեր Շահեի հետ խորհրդակցեցի և ինքը անմիջապես ասաց, եթե կարելի է, ուրեմն պսակադրության թագեր, ես մեծ հավատ ունեմ, որ իսկապես դա օրհնություն է բերելու հատկապես պսակադրվող ամուսնացող զույգերին։ Այսօր մենք կատարեցինք թագերի օրհնության կարգ, որը տիկին Մարիետան իր դստրիկի հետ, Իզաբելայի հետ միասին պարզապես հոգու նվեր արեցին տաճար։ Ես պիտի օրհնաբանեմ քեզ, Տեր, պիտի ցնծամ առավոտյան քո ողորմությամբ, քանզի դու եղար իմ պաշտպանն ու ապաստանը և նեղությանս օրերի օգնականը։ Քեզ սաղմոս պիտի երգեմ, իմ ապավեն Աստված, իմ ողորմության Աստվածից։ 1998 թվականին հայ մշակույթի օրերը Եգիպտոսում փառատոնին մասնակցում էր նաև Իզաբել կենտրոնի պատվիրակությունը։ Համերգները տեղի ունեցան Կահիրեի ազգային օպերայի դահլիճում, Պողոսյան ազգային վարժարանում, ազգային մշակույթի պարտեզում և Ալեքսանդրիայի հայկական եկեղեցում։ Շատ պատասխանատու եւ պարտավորեցնող էր հատկապես Կահիրեի ազգային օպերայում կայացած համերգը։ Այդ համերգին ելույթ ունեցան Արուս Աճեմյանը, Մարտին Յավրյանը, Գուրգեն Դաբաղյանը, Սյուզի Մովսիսյանը եւ Սոֆի Դևոյանի սաները։ Համերգը անցավ մեծ հաջողությամբ եւ Իզաբել կենտրոնը Եգիպտոսի մշակույթի նախարարության կողմից պարգեւատրվեց ոսկե մեդալով։ Դա Իզաբելի առաջին արտասահմանյան մեծ նվաճումն էր։ Մեր շնորհալիները 9 օր շարունակ շրջագայեցին Եգիպտոսում եւ իհարկե տպավորություններն անմոռանալի էին։ Ես շատ երջանիկ եմ այսօր։ Իսկապես շնորհալի երեխաներ են։ Մենք գիտեինք հայ անվանի երաժիշտների, բայց չգիտեինք, որ Հայաստանի բոլոր երեխաներն են այսպես շնորհալի։ Այս փառատոնը համարվում է Եգիպտոսում կազմակերպված ամենահաջող փառատոններից մեկը։ Մենք ականատես եղանք հայ ժողովրդի մշակույթին, շատ բան իմացանք հայ ժողովրդի արվեստի մասին։ Շնորհակալություն Իզաբել կենտրոնին եւ բոլոր հայ շնորհալիներին։ Մուհամմեդ Ղունեյմ, Եգիպտոսի մշակույթի առաջին փոխնախարար։ Հունաստանի հայ բարեգործական ընդհանուր միության նախագահ Տիգրան Աբասյանի հրավերով 2000 թվականին Իզաբել կենտրոնի շնորհալիները հյուրախաղերով եղան Աթենքում։ Ելույթ ունեցան տեղի Օնասիսի կառուցած մշակույթի պալատում, հայկական Գալպակյան դպրոցում եւ Աթենքի Արարատ մշակութային կենտրոնում։ Խումբը համերգներից բացի եղավ նաև Աթենքի պետական համալսարանում եւ այցելեց տարբեր պատմամշակութային վայրեր։ Ահա թե ինչ է ասել Տիգրան Աբասյանը այդ ելույթների մասին։ Երևույթ է այս երեկվա, պետք է ասել, եւ ծայրահեղություն չէ, երբ գործածեմ հրաշք բառը։ Ուրեմն շնորհալի բառին վերջը մենք հավանաբար հետ այսու պետք է գործածենք հրաշք բառը, որովհետեւ բեմին վրա երևցող երեխաները հրաշք երեխաներ էին։ Երեխաներ, որ կը խոսանան ապագա, որ կերտեն քաղաքակրթություն, որ կերտեն հայրենիք։ Մեզի կը մնա այս երեխաները աչքի լույսի պես պահել, իրենց կողքին ըլլալ, որպեսզի հասնեն իրենց մուրազին։ 2004 թվականին Իզաբելը անակնկալ հրավեր ստացավ Չինաստանից, մասնակցելու Տյանձին քաղաքում կազմակերպված մանկական արվեստի միջազգային փառատոնին, որին մասնակցում էին 37 երկրների 67 պատվիրակություններ։ Հայաստանի պատվիրակությունը թվով ամենափոքրն էր, բայց բազմաթիվ պատվիրակություններից միակն էր, որ իրավունք ստացավ մասնակցելու փառատոնի թե հանդիսավոր բացման եւ թե փակման արարողությանը։ Անգամ CNN հեռուստաալիքը ցուցադրեց մեր մասնակից Նարեկ Վարդանյանի ելույթը։ Այս փառատոնից եւս Իզաբելը վերադարձավ հաղթանակով։ Չինաստանի Տյանձին 2004 միջազգային փառատոնում մեր հայ շնորհալիները շահեցին երկու մրցանակ։ Այստեղ իհարկե արժե նշել, որ այդ դժվար ու հեքիաթային ուղևորությունը կայացավ Հայաստանում Չինաստանի եւ Չինաստանում Հայաստանի դեսպանությունների աջակցությամբ։ Երբ իմացա, որ հայ շնորհալիներ են մասնակցելու Չինաստանում միջազգային փառատոնին, եւ ուրախացա, եւ անհանգստացա։ Հայ շնորհալիների վստահ եւ կիրթ պահվածքը ինձ հավատ էր ներշնչում։ Իզաբելն իրեն արդարացրեց եւ բարձր պահեց Հայաստանի պատիվը։ Ես ուրախ եմ եւ հպարտ, որ ինչ որ չափով կարողացել եմ օգտակար լինել նրանց։ Միշտ պատրաստ եմ աջակցել իզաբելցիներին եւ բոլոր հայ շնորհալիներին։ Վասիլի Ղազարյան, Չինաստանում Հայաստանի Հանրապետության դեսպան։ Իսկ Սիրիայում Իզաբել կենտրոնի համբավը շատ մեծ է։ Այնտեղ մեր շնորհալիներին լավ են ճանաչում։ Արդեն 5 տարի անընդմեջ Իզաբել կենտրոնը մասնակցում է ԲԱԱՍ միջազգային փառատոնին եւ 3 անգամ պարգեւատրվել է ոսկե մեդալով։ Սերտ է Իզաբելի եւ ԲԱԱՍ կազմակերպության բարեկամությունն ու համագործակցությունը։ Իսկ կենտրոնն այդ պատվին արժանացել է տարիների իր քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Վաստակել վստահություն եւ իրավունք իր նախընտրած մենակատարին եւ համույթին ներկայացնել արտերկրում։ Սիրիայում համերգներից բացի շնորհալիները մասնակցել են նաև բազմաթիվ հետաքրքիր հանդիպումների եւ էքսկուրսիաների։ Իզաբելի շնորհալիները համերգներով ելույթ են ունեցել Դամասկոսի կաթողիկե եւ Սուրբ Աստվածածին եկեղեցու Ամինեա համերգասրահում։ Շնորհալիների համար անմոռաց էր ընդունելությունը Հայաստանի Հանրապետության դեսպանատանը, Հալեպի առաջնորդարանում եւ համերգը 40 մանկունք եկեղեցում։ Սիրիայում իզաբելցիների փայլուն ելույթների համար միջազգային ԲԱԱՍ փառատոնի կազմ կոմիտեն Դամասկոսի թեմի առաջնորդ Արմաշ Սրբազանին պարգևատրեց կառավարության բարձրագույն հուշա։ Սիրիայում այնքան մեծ է Իզաբել շնորհալիների կենտրոնի վարկանիշը, որ փառատոնի կազմ կոմիտեն նրան շնորհեց միջազգային ԲԱԱՍ փառատոնին մասնակցելու պատվավոր հյուր կոչմանը։ Ի դեպ, նշենք նաև, որ բոլոր այն երկրներում, ուր ելույթներով հանդես է եկել Իզաբել կենտրոնը, միշտ արժանացել է այդ երկրներում Հայաստանի Հանրապետության դեսպանների առանձնահատուկ ուշադրությանն ու ընդունելությանը։ Անձամբ ես եւ շնորհալիների կենտրոնը երջանիկ ենք, հպարտ ենք, որ շրջապատված ենք շնորհալի երեխաներով։ Նրանք մեր ներշնչման աղբյուրն են եղել ու կան։ Նրանցով ենք մենք հասել հաջողությունների, նրանցով ենք մենք թռիչքներ գործել, նրանցով ենք մենք Հայաստան ներկայացրել, նրանցով ենք մենք եռագույնը ծածանել տարբեր երկրներով եւ նրանք եղել են մեր եւ իմ ներշնչման աղբյուրը։ 20-ամյա Իզաբել շնորհալիների կենտրոնի աշխատանքները այնքան են ընդլայնվել, որ հնարավոր չէ այլևս շարունակել առանց պետական հոգածության։ Շնորհալիների մեծ հոսք կա դեպի կենտրոն եւ մեծ են սպասելիքներն ու պահանջները կենտրոնից։ Ինչպես մամուլն է արձանագրում, ոսկեփշուրիկ շնորհալիներին մշտական հովանավոր ձեռք է հարկավոր։ Ցավոք, մեր շնորհալիներից շատերն այսօր զարդարում են օտար բեմերը, բայց պատրաստ են սիրով վերադառնալ հայրենիք նրա առաջին իսկ կանչով։ Կարծում ենք, մեր այս հեռուստապատումը Իզաբելի 20-ամյա տարեգրության մասին կհրավիրի պետական այրերի ու իշխանավորների ուշադրությունը, իրականացնելու հազարավոր շնորհալիների եւ արվեստագետների երազանքը, խնդրանքն ու պահանջը, շնորհալիների քառակի ոսկե մեդալակիր Իզաբել բարեգործական կենտրոնը կոչելու շնորհալիների պետական կենտրոն։